Ասում եք իշխանությունները ուշադիր հետևում են ձեր նախընտրական քարոզարշավին։ Ես ուրախ եմ։ Քիչ առաջ Տիգրան Ավինյանը մի վերնաշապիկ է տպել տվել, որի վրա գրված են ձեր եւ Սամվել Կարապետյանի սխալ արտասանված բառերը եւ Նիկոլ Փաշինյանը հիացած է այդ շապիկով։ Ինչպես կմեկնաբանեք։ Շատ պարզ, որ այսօր պետք է մեր այսօր հիմնականում քաղաքապետը, որ իմանա ինքը քաղաքապետ է, ոչ թե մայկա տրուսիկ տպող, որ հաճոյանա վարչապետին։ Նա այդ հաճոյանալը պետք է հաճոյանա Ավինյանը երևանցիներին։ Այսքան ժամանակ նա պետք է կառուցեր մետրոների կայաններ, մետրոներ, թունելներ, ճանապարհներ, երևանցիների համար օդը մաքուր լիներ։ Այսօր ամենամեծ քանակով հիվանդությունները, ռակ հիվանդությունը Երևան քաղաքում է, օդը մաքրեր, ոչ թե տրուսիկ մայկա տպել, որ Նիկոլ Փաշինյանը ասի հալալա։ Դա պետք է ասեմ ու մեկ էլ մի բան եմ ուզում ասել։ Այսօր ես Սամվել Կարապետյանը, որը երկրի համար արել ենք, ներդրել ենք, ազգի պատիվը բարձ ենք պահել, ոչ թե պետք է քննադատել, վախացնել տառը սխալը։ Ես կարամ ասեմ, որ իրանք տառերն էլ չգիտեն, այդ անգիր արած խոսում են, եւ հիմնական նախադասությունները չեն տիրապետում, որ տիրապետեն իրանք այսքան փաստաթղթեր չէին ստորագրի, ի վնաս մեր երկրի, մեր ժողովրդի, որ ցանկացած ստորագրած դա վնաս է երկրին եւ ժողովրդին։ Եւ ամենակարևոր ուզում եմ ասել, իրենք թող չմոռանան, Ավինյանն էլ, Նիկոլ Փաշինյանն էլ, որ նոր էին եկել իշխանության, ասում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, մենք չենք եկել Արցախը հանձնելու համար, Արցախ Հայաստան ու վերջ։ Կարճ ժամանակում հայտարարեց, որ Արցախը Ադրբեջան է ու վերջ։ Իսկ հիմա կարամ ասեմ Ավինյան, Նիկոլ Փաշինյան, եթե սենց շարունակվեց, փոփոխություն չեղավ, մի տարի հետո հայտարարել են Երևանը Երևան է ու վերջ։ Նրանց ապրածը, արածը, նրանք միայն խոսում են, տակը բան չկա։ Ասում են դպրոցներ են կառուցել։ Ժողովուրդ ջան, 8 տարվա մեջ ծրագրավորացել է 300 դպրոց, 300 դպրոցից կառուցվել է 59, 59-ից 26-ը վերակառուցվել է։ Այդ 8 միլիարդ ծախսել եք 8 տարում, կարելի էր ասենք թե 8 հատ քաղաք կառուցել, 8 հատ պետություն կառուցել, այդքան փողերը ծախսելով, դպրոց են կառուցել։ Դպրոցն այսօր մարզերում փակվում են, 20-30 դպրոցով փակվում են։ Դպրոց կառուցելը լավ է։ Ինչ։ Ես դա գիտեմ, ասում եմ, պետք է կրթական ծրագիրն էլ փոխվի, ոչ թե Բոլոնիայի ծրագիր, Սովետական Միության ծրագիր, ինչ որ ասել եմ, ասացիս, հիմա ուզում եմ, որ հակադարձեն։ Մի տարի հետո Ավինյանը հայտարարելու է, Երևանը Երևան է ու վերջ։ Ու դե գնա ապացուցի Ալիևը ասածը, որ Ալիևը ամեն օր ասում է, Երևանը Երևան է եւ Սևանին էլ Գյանջի Գյոկջա։ Պետք է ասեն մի տարի հետո, այո, Սևան չի եղել, Գյոկջա եւ վերջ։ Էդ է իրենց արածը, միայն խոսելով, մեկը մեկին հերթ չտալով, ես ուզում եմ մեկը մեկին հերթ չտվողը մի հատ ներկայացնի, մինչև այդ պաշտոնին հասնելը իրական կյանքում ինչ են արել իրենց երկրի համար, իրենց ընտանիքի համար, քարը քարին դրել են, թե չեն դրել։ Այդքան մի բան, դա բացահայտ է, թող բոլորն էլ նայել, բոլորն էլ իմանան։ Ես նորից եմ ասում, ժողովուրդ ջան, իմ ուզածը, որ իմ ժողովուրդը լավ ապրի, որ մենք ունենանք երաշխավորված խաղաղություն, տնտեսություն զարգացնենք, աշխատող ժողովուրդ ունենք եւ ամեն պայմաններն էլ կա։ Պետք է ճիշտ կառավարում, ճիշտ մարդիկ, փորձ ունեցող մարդիկ։ Մենք փորձադաշտ չենք, ժողովուրդը փորձադաշտ չի։ Այսքանը կարող եմ ասել։